հասցնել, թե կես ամայլյան ինչներ պատճառը, որ փաստորեն 20 օր ցուցադրությունից հետո հանկարծ որոշում եք փակել։ Խոսքը Թումանյանի այդ 37-ի բռնաճնշումների ցուցահանդեսն է։ Ես առավոտին բանը վերցի տրվել եմ, այդ առավոտին մեջ, ոնց որ ասել է, ցուցադրությունը բաց է եղել 22 օր, և կարևոր տարելիցի արձակ նաև արձագանք է, քանի որ նաև ողբերգական այդ ընտանիքի որդիների ողբերգական կյանքի ավարտի հետ կապված, իսկապես Թումանյան թանգարանը լուրջ աշխատանք է արել, և մշտապես մենք արժևորում ենք այդ թանգարանի տնօրինության արված բոլոր ակցիաները, բոլոր ցուցադրությունները, բոլոր միջոցառումները, լինինդակարծական թե մշակութային ուղղությամբ։ Ցուցադրությունը բաց է եղել 20 օրից ավել, և չնայած նաև թեման ակտուալ է, բայց համարվել է, որ փոքրինչ քաղաքականացված էի որոշում է կայացվել, որ ուրեմն որոշակի շտկումներ իրականացնելուց առաջ, որովհետև ինչ-որ բաներ կար, որ պետք էր այլ մոտեցումներով ընկալել, քանի որ շրջիկ է ցուցադրությունը, կարծում ենք, որ այն ունի այդ շրջիկ ֆորմատը, հետագայում շտկումներից հետո, որոնց մասին Տիկին Թուրքյանի հետ խոսել ենք, նա հիմնական համաձայն է, այն նույնպես հնարավոր կլինի այլ տեղերում նույնպես իրականացնել, այնպես որ որևիցե ցենզուրա կամ բան ավելի շատ կապված ցուցադրության ներկայացման ձևի հետ է։ Ներողություն, քաղաքականացված ասելով ինչ նկատի ունեք։ Ես ասում եմ, որ ավելի շատ թանգարանի ցուցադրության բովանդակության հետ կապ ունեցող առաջարկվել է, որ որոշակի ավելի նորովի մոտեցումներ ցուցաբերել։ Այսինքն մենք գիտենք, որ 37 թվականին ինչ բռնաճնշումներ են եղել, չեք կարծում, որ սա եւս գիտենք, եւ իհարկե մեր պատմությունը մենք պետք է առերեսենք, եւ բոլոր սերունդները դա պետք է իմանան, որպեսզի նման բան չիրականացվի, հանկարծ ես ինքս իմ ընտանիքը դժվար է 37 թվականից բոլոր կողմերից, եւ ինձ համար դա շատ ինձ համար անձնապես շատ ցավալի թեմա է։ Ինչ չեք կարծում, որ այս քալով նաեւ հիմա գաղափարական բռնաճնշումների է գնում մշակույթի նախարարը։ Դա դուք եք ասում։ Դա դուք եք ասում, եթե ես ասում եմ, որ կա ձևավորման հետ կապված որոշակի խնդիրներ։ Գիտեք, որտեւ յուրաքանչյուր շտկում բառը ենթադրում է նաեւ ցենզուրա։ Քանի որ պետական հիմնարկի ամեն դեպքում Տիկին Թուխիկյանը ցուցադրությունները ներկայացնում է, գաղափարները ցուցադրությունների մշտապես նախկինում ներկայացվել է, այսինքն եթե դուք համարում եք, որ մասնագետները դիտարկումներ են անում, դա ցենզուրա է, ես չեմ համարում այդպես, կներեք ժողովը ինձ մոտ։ Ներողություն, ես հնարավորինս նաև սպառնալիքներ է ստացել Տիկին Ասամոյլյան, նաև սպառնալիքներ է ստացել, սերիակ չեմ ումից որ ստացել է նրա նայել թող պատասխան տա կամ թող Տիկին։ Այսինքն դուք բացառում եք, որ սպառնալիքների տակ է նաև։ Ես չեմ կարող այդպիսի բան ձեզ ասել, իհարկե բացառում եմ, մշակույթի նախարարությունը նման բան չի կարող ձեր դուք սպառնալիքներ չեք ստացել համենայն դեպս։ Ոչ, իհարկե։ Իսկ եթե այդ զանգը չլիներ Տիկին Թուխիկյանի հետ, ես տեղյակ չեմ զանգերից, դա դուք Տիկին Թուխիկյանի հետ պարզեք։